Եթե դու գիտելիք ունես, դու ավելի ուժեղ մարդ ես, քանի որ եթե ինչ-որ մեկը որոշի, ինչ-որ բան ասի քեզ, որը սխալ է, դու կունենաս այնքան գիտելիք, որպեսզի իրան հակադրես եւ իմանաս ճիշտը։ Ես ինձ ապակայում տեսնում լաբորատորիայում, փորձեր անելով, փորձելով գտնել նոր բուժումներ, նոր հայտնագործություններ, որոնք օգտակար կլինեն մարդկությանը եւ նաեւ շատ հետաքրքիր կլինեն։ Ավելի հասուն մարդ կլինեմ, ավելի հստակ իմ որոշումներում, իմ ապագայում, այսինքն ինչ եմ ուզում ես անեմ ապագայում։